Մարտ 29։ Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ մարտի 29 և տարվա 13-րդ շաբաթ։ Այս շաբաթ մենք կարդում ենք Մատթեոս 28-րդ գլխի 19-ից 20 համարները անգիր սովորելու նպատակով։ Եկէք երեք անգամ կարդանք։ Առաջինը ես կկարդամ։ Արդ գնացէք, աշակերտ դարձրէք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրէք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին մինչև աշխարհի վերջը։ Երկրորդ անգամ դուք կարդացէք և խորհէք այս խոսքերի վրա։ Եվ երրորդ անգամ եկէք կարդանք միասին։ Մատթեոս 28, 19-ից 20 համարներ։ Արդ գնացէք, աշակերտ դարձրէք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրէք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին, մինչև աշխարհի վերջը։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Երկրորդ Օրինաց 19:1-ից 20:20, Սաղմոս 38, 1-ից 8, Առակաց 12, 23-ից 25 համարներ, և Նոր Կտակարան, Ղուկաս Ավետարան, 4-րդ գլուխ, 31-ից 44 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։